Քարոզչական դաշտում ասվում է, որ տարանջատման մասին խոսակցությունները հանրապետականից են ասում։ Դա Ռոբերտ Քոչարյանի որոշ աջակիցների մտքերում է կամ խոսակցությունների առարկա է, իսկ իրականում երկրորդ և երրորդ նախագահները միասին են, և սա ինչ-որ տակտիկա է հանրությանը զբաղեցնելու, հա, հիմա շատ ուղիղ ինձ համար չէ, հանրության համար կհարցնեմ, դուք միասին եք, այս ամեն ինչը խաղ է հասարակության համար, թե ոչ։ Սա այսօր չի, որ այդ թեման կա։ Այո, տարանջատումը կա։ Ես մի շարք քայլերի հետ համաձայն չէի, եւ քանի որ կար նաեւ ընկալումը, որ ամեն ինչը մենք միասին ենք անում, իմ հարցազրույցները արդեն նախագահությունից հետո ես տալիս էի նրա համար, որ այդ ընկալումը չլինի, որ այս, օրինակ, հայ-թուրքական այս արձանագրություններ ես դեմ եմ, որ չասեն, իրենք մեկը միասին։ Դրա համար էի հարցազրույցներ տալիս։ Այն ժամանակ քաղաքականության վերադառնալու որևէ նպատակ չունեի ես։ Կարայի հանգիստ եւ հարցազրույցներ չտալ։ Սկսել եմ տալ ընդգծելու համար, որ այս հարցերի նկատմամբ ես ունեմ այլ մոտեցում, այլ կապ։